Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ձեռնացություն և այսօր իհարկե շատ լավ առիթ է խոսել կոռուպցիայի մասին, խոսել այն բոլոր մարտահրավերների մասին, խնդիրների մասին, որոնց մասին նաև խոսեցին այսօր ընդդիմադիր պատգամավորները. Ինչ է նշանակում կոռուպցիա և որն է ամենամեծ կոռուպցիան։ Ամենամեծ կոռուպցիան ընտրությունների կեղծման միջոցով ժողովրդից զավթված իշխանությունն է։ Կարծում եմ, սա դասական գրականության բոլոր գրքերում գրված է, սա խաբեբայություն է, սա կստմնելի արարք է, սա գողություն է ժողովրդից, սա անբարոյականություն է և սա իհարկե ադրբեջանա-թուրքական շահերի կիզակետն է։ Կասկածելի հանգամանքներում ի հայտ եկած մարդիկ, կասկածելի փաստաթղթերով ընտրությունները կեղծելու միջոցով եկած իշխանության իրենց քաղաքական ուժի առաջնորդի միջոցով, կասկածելի ժողովրդից զավթված կարողությունների միջոցով եկած այստեղ հայտնված մարդիկ, խոսում են նրա մասին, թե ով է ծառայում ադրբեջանա-թուրքական շահերին։ Ադրբեջանա-թուրքական շահերին են ծառայել բոլոր ընտրակեղծարարները, բոլոր այն մարդիկ, ովքեր այդ ընտրակեղծիքների միջոցով հայտնվել են Հայաստանի Հանրապետության իշխանության գագաթնակետին, բոլոր այդ նախագահները, ովքեր կեղծելով ընտրությունները հայտնվել են նախագահի աթոռներին, բոլոր նրանք, ովքեր կազմակերպել են մարտի 1-ը, հոկտեմբերի 27-ը, բոլոր դրանք գործել են ադրբեջանա-թուրքական շահերից։ Եվ եկեք խոսենք սրա մասին, սա կոռուպցիայի ամենավառ դրսևորումն է, երբ որ մարդկանց գցած քվեաթուղթը չի հասնում իր նպատակին, սա կոռուպցիա է կոչվում, սա կոչվում է ամենաանբարոյական կոռուպցիան։ Հիմա պիտի խոսենք ժողովրդավարության մասին և ժողովրդավարության կապի մասին կոռուպցիայի հետ։ Ես ուզում եմ, որ մենք շատ հստակ լինենք այս հարցում։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ստեղծվել է հեղափոխությունից հետո, մեր իշխան ժամանակ։ Ստեղծվել է, զարգացվել է, կոռուպցիայի կանխարգելման ռազմավարությունը ընդունվել, բոլոր այն օրենքները, որ նշվում է, որ քաղաքացիական պայմանագիրը ունեցել է 575 նվիրատու, բայց մեկը չէր ունենալու, 1575 պետք ունենա, հետո 2575-ը պետք ունենա, բայց մի հոգուց բանը, սնվող քաղաքական ուժը եկել աստեղ խոսում է, որ հարյուրավոր նվիրատուներ ունի, բա հարյուրավոր նվիրատուներով են կառուցում ժողովրդավարություն, թափանցիկություն, ասում եք գաղտնի է բանը, ցուցակը, գաղտնի չի ցուցակը, օրենքով այդ ցուցակը բաց ցուցակ է և կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացվելիք ցուցակ է, այսինքն ինչի համար եք մոլորեցնում ժողովրդին, բացարձակ դրա կարիքը չկա։ Մենք նաև պետք է խոսենք նրա մասին, որ բոլոր միջազգային զեկույցներում Հայաստանը թռիչքաձև զարգացում է ունեցել կոռուպցիայի դեմ պայքարում։ Այո, անցած տարի մենք ունեցել ենք այդ համաթվի որոշակի վատթարացում կոռուպցիայի ընկալման համաթվի Հայաստանում և դա մեր ամենամեծ մարտահրավերն ենք համարում, ես ուզում եմ բաց խոսել սրա մասին, ամենամեծ մարտահրավերն այս պահին մեր քաղաքական թիմի, որպեսի այդ համաթվի բարելավում տեղի ունենա և դա տեղի է ունենալու։ Ես դրանում համոզված եմ, այն քայլերը, որոնք ձեռնարկվում են, այն ռազմավարությունը, որը ընդունվել է, և նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամների ընտրությամբ ենք դրան հասնելու։ Դուր գա ընդդիմությանը, դուր չգա ընդդիմությանը, մենք հիմա մեր ժողովրդը մեզ այլ բաներում է արդարացիորեն մեղադրում, որ մենք համակարգը, որը ստեղծված է, թերություններ ունի բացահայտելու այն ամբողջ ինչի մասին ես խոսեցի։ Եվ սա իհարկե իր բոլոր թերություններով հանդերց այժմ բազմաթիվ 100 միլիարդավոր դրամների հասնող ապօրինի գույքի բռնագանձման հարցեր կան, որոնք արդեն դատարաններում են, և այս ճանապարհը անկասելի է լինելու։
Հիմա բերել զուգահեռներ անցկացնել, օրինակ, որևէ պատգամավորի տեխնիկական սխալի միջոցով կամ մոռացության պատճառով։ Իմ հայտարարագրում էլ ես հասարակական կազմակերպության ղեկավար եմ եղել, չեմ մտաբերել դրա մասին, չեմ նշել, թերթերը հրապարակել են, շնորհակալություն եմ հայտնել, կգնամ կլրացնեմ։ Հիմա այդ հարցը վերցնել, դիտարկել, բան, այդ հսկայական ունեցվածքների, կոռուպցիայի միջոցով հարստացածների, ծակ կոշիկներով իշխանության եկած հիմա, բան, այտենց թանկարժեք կոստյումներ կրողների հետ, ես կարծում եմ, որ սա ճիշտ չի, սա անկեղծ չի, Եվ ուզում եմ մեր ժողովրդի ուշադրությունը սրա վրա հրավիրել։ Խնդրում եմ, եւ նաեւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ուշադրությունը հրավիրել։ Արգելիներս, երբ որ մենք խոսում ենք այս կամ այն անձի կամ պաշտոնյայի վերաբերյալ վարույթի մասին, խնդրում եմ իմացեք, որ մեր հասարակությունը շատ զգայուն է, թե կոռուպցիա տերմինի նկատմամբ, թե պետական պաշտոնյայի նկատմամբ։ Եվ միջևերջ պետք է խոսել, ինչ է նշանակում, մենք վարույթ ենք հարուցել, բայց ես հիմա մանրամասները չեմ կարող ներկայացնել։ Ոչ, ներկայացեք, եթե ասում եք, որ ես ինչ անի վերաբերյալ վարույթ է հարուցվել, ասեք, որ օրինակ մոտոցիկլա գնել և ինչ-ինչ պատճառներով այդ մոտոցիկլը չի գրել իր կայքում, դրա համար բանը, վարույթ է նախաձեռնել, չէ, ինչի՞ չեք ասում։ Այդ մոտոցիկլը թաքցրել է, պարզ է, չէ՞, որ պետ համարնիշը հանել, տարել գրանցել է պետական, իր անունով է, կայքում ասենք, բանը, տեխնիկական պատճառով կամ մոռացության պատճառով չի գրել, և դա ներկայացնել էստեղ, որ բազմաթիվ բանը պաշտոնյաների վերաբերյալ հայտարարագրերի մեջ խնդիրներ են եղել, վարույթներ են եղել, ես խնդրում եմ, պետք է շատ զգուշ լինենք, ես ուզում եմ, որ իսկապես նաև չի բացառում, որ օրենսդրական որոշակի մեխանիզմներ պետ դնել, որպեսզի մարդկանց չանվանարկենք, որովհետև էլի եմ ասում, քանի որ տենց տասնյակ տարիներ Հայաստանում մարդիկ ժողովրդի հաշվին թալանելով հարստացել են, հիմա շատ զգայուն են նման հարցերում։ Եվ ուզում եմ եվս մեկ անգամ ասել, որ սիրելի հայրենակիցներ, մենք ոչ մի հետ քայլ չենք արել, չենք անելու կոռուպցիայի կանխարգելման դեմ պայքարում, կոռուպցիայի դեմ պայքարում, ներողություն, և ես ձեզ հավաստիացնում եմ, որ ես դրա առաջամարտիկն եմ լինելու, խմբակցությունը դրա առաջամարտիկն է, կառավարությունը դրա առաջամարտիկն է, անհնարին է, դա մեր անձնագիրն է, դա մեր ինքնությունն է, մենք ժողովրդի հաշվին հարստացած որևէ մեկին չենք հանդուրժելու, կլինի նախկին, ներկա, ապագա, հաջորդ սերունդների, դա է մեր քաղաքականությունը, դա է մեր ինքնությունը, և խնդրում եմ ոչ մի վարկյան սրանում չկասկածեք, ինչքան էլ, որ ինչ-ինչ միջոցներով կասկածելի մարդկանց միջոցներ ծախսելով, վատնելով, լրատվականներ գնելով, ձեր հույզերի և էմոցիաների վրա խաղալով, կեղծ փաստաթղթերով ընտրվելով և այլ, այդպիսի մարդիկ փորձեն նման զուգահեռներ տանել և գալ այստեղից ձեզ դրանում համոզել։ Շնորհակալ եմ և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին իր աշխատանքներում հաջողություն եմ մաղթում, խնդրում եմ իմացեք, որ մենք ամեն ինչով աջակցելու ենք ձեր աշխատանքին, ամեն ինչով, թե բովանդակային, թե գործառնական, թե օրենսդիր աշխատանքով և ձեր աշխատանքից շատ մեծ սպասելիքներ ունենք, շատ մեծ սպասելիքներ, խնդրում եմ ամեն մի բառը և տարը հենց այդ ծանրությամբ ընկալել, ընդունել և հաշվետվողականության առումով շատ պահանջկոտ ենք լինելու, շատ պահանջկոտ, շատ վատ սուր հարցեր ենք տալու, երբ որ յուրաքանչյուրը դիմի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի համար, հաշվետվությունները ուսումնասիրելու ենք շատ մեծ աչալրջությամբ, հետևելու ենք, որպեսզի չարաշահումներ չլինեն, մարդկանց անվանարկումներ չլինեն, պիտի խնդրեմ, որ ամենայն լրջությամբ սրան վերաբերվեք, և մեր ուշադրության կենտրոնում է այս հարցը։ Շնորհակալ եմ։